Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն արձագանքել է իր թանկ կոշիկների մասին հրապարակումներին, կոշիկների լուսանկարներ հրապարակել ու գրել. «Երկիրը 30 տարի բոլոր տեղերից թալանած մարդկանցից փող ստացողները որոշել են երկրից թալանածը ման գալ իմ կոշիկների մեջ։ Իհարկե պարզ չի, թե Ազգային ժողովի շենքում ինչ թալան պետք է անեմ, ասենք ընդդիմադիրների դատարկ աթոռները ծախեմ լավ գնով, թե Ազգային ժողովի հին խալիները լավ գնով պետք է բրդեմ գնան։ Մեկը ինձ մեղադրում է 1100 դոլար արժողությամբ Զենիա կոշիկներ ունենալու մեջ, մյուսը իբր թե Լորո Պիանա 1600 եվրո արժողությամբ կոշիկներ ունենալու մեջ։ Ես ոչ 1100 դոլարանոց, ոչ էլ 1600 եվրոյանոց կոշիկներ չունեմ։ Իհարկե զավեշտ է, որ գրեթե բոլորը բացում են իրենց ձեռքի 1400 դոլար iPhone-ը և քննարկում Ազգային ժողովի նախագահի իբր 1100 դոլարանոց կոշիկը, բայց հիասթափեցնեմ, իմ կոշիկները գնում եմ հիմնականում դրսի աութլեթներից և Երևանի խանութներից, ու ձեր նկարում տեղադրված կոշիկները կարող եք գտնել Երևանի կենտրոնում գտնվող ամեն երկրորդ խանութում։ Ի դեպ, հիմա էլ լավ զեղչեր կան, նկարը այսօրվա է»։